Փառքնեժդեհին եւ ազատություն, ապստամբ, հայրենատեր, արժանապատիվ սասնածռերին։ Դուք գիտեք, որ ազգային ժողովրդական բևեռը ազգային ժողովի ընտրություններին մասնակցում է եւ մեր ընտրացուցակում համարը 8-ն է, տեսնում եք իմ գլխավերևում, տատու պապի գլխավերևում, մենք ենք մեր սարերը նկարի վերին հատվածում, որը խորհրդանշում է Արցախը, իրականում Արցախը խորհրդանիշներից ամենակարևորներից մեկը հենց այս մենք ենք մեր սարերի արձանախումբն է, որովհետև մենք Արցախը համարում ենք Հայաստան։ Այն զիգզակաձև դրոշը դուք չեք տեսնի, որ ես երբևէ այդ դրոշը, ասենք ոնց են քոչայանականներն օգտագործում, ես այդ դրոշը չեմ օգտագործում, որովհետև ինձ համար Արցախի դրոշը հենց Հայաստանի դրոշն է։ Եթե ես սկսեմ կիրառել այդ դրոշը, կնշանակի, որ Արցախը ինձ համար Հայաստան չէ։ Արցախը ինձ համար Հայաստան է։ Դրա համար իմ ետնամասում տեղադրված է Արցախի խորհրդանիշ մեր պաբուտատը եւ Հայաստանի խորհրդանիշ համայն հայության մեր եռագույնը։ Հիմա մենք քարոզարշավին, ընտրարշավին մասնակցում ենք, կարելի ասել անդամալույց, որովհետև մեր տղաների զգալի մասը, մոտ 12 մարդ գտնվում է կալանքի տակ, Վարուժան Ավետիսյանի գլխավորությամբ։ Մինչդեռ իշխանությունները ցույց են տալիս, որ իրենց Ախոյանը, իրենց հակառակորդը Ռոբը, Սերժը, չգիտեմ, Տաշիրը, Դոդը իրենց լեքսիկոնով ասեն։ Բայց նրանք ազատության մեջ են, ժողովրդի մեջ են դուրս գալի։ Նրանք էլ որոշակի, չէ, Սամվել Կարապետյանն էլ, Ռոբերտ Քոչարյանն էլ բանտով անցել են, բայց երբ որ պետք է, որ իրենք պետք է լինեն ազատ են։ Իսկ մեր Վարուժան Ավետիսյանը, եւ ասեմ միայն Վարուժան Ավետիսյանը չէ, բանտում գտնվող ցանկացած սասնացուր սարսափ է այս իշխանությունների, այս ռեժիմի համար։ Գագիկը կլինի, Սեթրագը կլինի, Էդվարդը կլինի, չթվարկեմ տղաների անունները հերթով։ Նրանք պատահաբար չեն այնտեղ։ Բայց մենք չենք կոտրվում եւ նորից շարունակում ենք մեր քարոզարշավը։ Ես այսօր խոսելու եմ իրավունքից։ Շատ եմ խոսել, բայց շատ կարևոր է։ Իրավազուրկ մարդը կարելի ասել ոչինչ չունի, որովհետև իրավազուրկ մարդուց ամեն ինչ կարող են խլել, անգամ ընտանիքը։ Իրավազուրկ մարդը դա ոչնչությունն է։ Դա ստրուկն է։ Բայց ինչ են անում այսօր մեր գլխին։ Երբ որ դու խոսում ես, ասում ես Արցախի հարցը ես չեմ փակում, նա ասում է փակված է, հենց ազգային ժողովրդական բևեռը քարոզի ժամանակ խոսում է Արցախի հարցից, համահայկական հարցից վատանում է Ալիևի դրածուն եւ ասում է սրանց հետո ով Արցախի մասին խոսի, տանուլ եմ կողմ բանտախոց։ Մի րոպե։ Հայաստանը ժողովրդավար պետություն է ըստ քեզ, Նիկոլ Փաշինյան։ Այստեղ խոսքի ազատությունը արժեք է։ Ես գիտեմ, որ միջազգային իրավունքով եւ համամարտկային իրավունքով, պատմական իրավունքով Արցախը դա իմ հողն է, իմ պապերի հողն է։ Ես ժառանգություն եմ ստացել։ Եվ աշխարհը իմանալով, որ դա իմ պապերի հողն է, թղթի մեջ գրել է ժառանգության մասին։ Դու ո՞նց կարող ես ինձ լրացնել։ Ասել ով Արցախից խոսի, Արցախյան շարժումից խոսի, կանոնավորել եմ։ Դե ես էլ ասում եմ, ով որ Արևմտյան Ադրբեջանից խոսի, Ալիևի ասած սահմանադրությունը փոխելուց խոսի, անկլավներից խոսի, գնդակահարելու եմ։ Բերանը բռնելու եմ, ոնց որ դուք եք անում։ Եթե Սերժիկի Ռոբերտի ժամանակ մարդկանց վախեցնում էին, որ ասենք, եթե խոսես կարող է, ոչ թե դու քեզ սպառնան, կարող է մի օր անհետ կորեիր, օրինակ։ Սրա օրոք առանց ամաչելու մարդկանց մեջ, տեսա խցիկների մեջ մարդ ու բերանը բռնում են, որ չխոսի, հասկանում եք, որ չխոսի, են 15 հոգում, որ վառեցին, պապն եկել էր ասում էր ուր երեխես, փոխանակ մարդուն պատասխանեն, բերանը բռնում են, որ այդ հարց չբարձրացնի, հետն էլ ասում են, սենց հարցեր բարձրացրեցիք, ոստիկանությանն ասել եմ ես անի են անի, այդ ոստիկանությունը քո ինչն է, հավատարիմ շնիկն է, քո զենքն է, քո գործիքն է, ոստիկանը պետությանն է,
հանրությանն է։ Այդ մարդու ոստիկանն է, որ բերանը բռնել տվեցիր։ Ոստիկան հասկանում ես, չէ՞ քո հանցանքը։ Հասկանում ես, չէ՞, այն աշխատավարձը, որ բարձր դու ստանում ես, դա Նիկոլը հոր տնից չի բերել։ Հասկանում ես, Նիկոլը իր գրպանից չի տալի։ Դա մեր բոլորի հարկերից ես դու ստանում։ Այդ բերանը բռնած մարդու փողից ես ստանում դու, որ գնում ես այդ մարդու բերանը բռնում ես, այդ մարդն է քեզ վճարում, ոչ թե Նիկոլը։ Նիկոլն էլ այդ մարդու փողով ապրում։ Ուրեմն, ինչ են անում իրավունքի հետ։ Ես ուզում եմ բացատրեմ տնային մեթոդներով։ Պատկերացրեք, ունեք ժառանգ։ Ծնվել է, նոր է ծնվել, դեռ չգիտի A, B, G։ Բայց դուք դեռ երեխա ժամանակվանից իրեն բացատրում եք, բալաջան, այս տունը քոնն է, որ մեծացար։ Եթե աղբեր է ունենում, ասում եմ, մի հատ էլ աղբորդ համար կամ կիսեն կամ փոքրինն է երբեմն, չէ՞, ասում են մեծը գնում է առանձին տուները, հայկական տրադիցիա տեղեր կան, բնակավայրեր կան, որ ասում են տունը փոքրինն է, փոքր տղային նկատի ունենք։ Այսինքն ինչ որ իրավունքի մասին մեր տներում խոսվում է, որ այդ երեխու մեջ մտնի։ Եթե ժամանակից շուտ հերն էլ մեռնի, այդ երեխան իմանա, որ դա իրանն է։ Հիմա այսօր մեզ Նիկոլը այդ իրավունքից զրկում է։ Ասում է չենք խոսում արևմտյան Հայաստանից, չենք խոսում պապական Հայաստանից, չենք խոսում ոչ մի առաջին հանրապետություն, ոչ մի իրավունք։ Հայաստանն եղել է խորհրդային ու հիմա էս։ Այսինքն ինչ է ուզում անեմ, ինձ կտրում է իմ պատմությունից, այն որ իմ պապերն ինձ ասել են, որ սա քոնն է, քեզ պետք է մնա, եւ դպրոցում էլ կրթության մեջ ռազմահայրենասիրական առարկաները, չգիտեմ, պատմություն են աղավաղում, դե հայոցը սարքեցին Հայաստանի պատմություն։ Ինչ են անում, սերունդ են ուզում կրթեն, սերունդ, որը սերունդը չիմանա ինքը ինչ է ունեցել։ Հիմա եթե մենք կրթենք սերունդ, ինձանից հետո այդ սերունդը գա ու չիմանա, որ Արարատը իրենն է, ու հանկարծ այնպես էլ անեն, որ ժամանակին ինքը այդ Արարատի վրա աչք է ունեցել, դրա համար իրեն իր պապերին պատժել են, դրա համար Ալիևն իրանց վզին փող է դրել, օրինակ, հիմա որ կա, ու իրենք չեն հասցրել այդ փողը փակեն, մնացել է քո ուսերին, երիտասարդ։ Այդ երիտասարդի մասին ինչ կմտածի։ Մենք մեր երկիրը իսկապես ասպատակվել է։ Արաբների այդ դժնդակ կոտորածները ոչնչավ, այս թուրքերինը արվել է։ Մի քանի 100 տարին մեկ մորթել են։ Բայց մենք մեր իրավունք չենք կորցրել, չենք հրաժարվել։ Ոնց որ հիմա Նիկոլն ասում է Արցախից հրաժարվում ենք, մենք հրաժարվում ենք, ինքն է հրաժարվող, մենք չենք։ Բայց մենք երբեք այդ իրավունքից չենք հրաժարվել եւ նույնիսկ պետություն ենք ստեղծել։ Եթե մենք այդ իրավունքից հրաժարվենք, այդ պետություն չենք կարող ստեղծել։ Հիմա մեզ ուզում են այնպես անեն, որ մեր գալիք սերունդը իմանա, որ ոչ թե թուրքը մեզ մորթել ցեղասպանել է մեր ձեռքից մեր հայրենիքը տարել է, այլ ընդհակառակը, այդ մենք ենք թուրքերին մորթել իրենց ձեռքից խլել։ Հետո չավերտներում արդարադատությունը կամ պատերազմը այդ թուրքերին վերադարձել իրենց ունեցվածքը ու մեզ էլ դրել են պատասխանատվության տակ։ Ու մենք էլ քանի որ քո պապերը նոր սերունդին կասեն, չեն կարողացել վճարել։ Մարդը մնացել է քո ուսերին։ Հիմա այդ սերունդը կամ պետք ինձ հայհոյի ասի, ես ինչ ապուշ բան ես արել, գնացել ես Թուրքի հողը խլել ես, ինձ գցել ես կրակը։ Կամ մի օր կողքից ոնց որ մենք հիմա, չէ, ասենք հռոմեական, եվրոպական, չգիտեմ, այլ պատմիչների պատմություններից, ասենք դե քրիստոնեության ժամանակ շատ բան ավիրվեց։ Մեր պատմությունը, մեր մշակույթը ավիրվեց, շատ բան մենք վերականգնել ենք օտարի գրվածքներից։ Կամ մեր գալիք սերունդը, ասենք, լսելու է ինչ որ մի օտարից ասել, հայ տղա, այդ ոչ թե դուք եք ցեղասպանել, ձերոնց են ցեղասպանել, այդ Արարատը ոչ թե Թուրքինն է եղել կամ Արցախը ձերն է եղել, ձեզնից խլել են, ձեզ էլ ապուշի տեղ են դրել, ասել են մերներ դուք եք մեզնից խլել, ձերոնց խաբել են ու պարտք են դրել վզներին, ու այդ պարտքը այնքան մեծ է, որ հմել դու ես փագում։ Ու այդ իմ սերունդը, իմ թորը կլնի, ծորը կլնի, նորից ինձ հայհոյել է, որ ես տկար եմ եղել, որ ինձ մորթելու փաստը դրել եմ մի կողմ, ընդունել եմ, որ ես եմ մորթել, այդ քաղաքականությունն է գնում, դա անբարոյականություն է, կամ էլ, որ ես հաշտվել եմ, որ
չեմ կրթել իրեն այնպես, որ ինքն իմանա, որ այդ տարածքները իրենն է։ Երկու դեպքում էլ ես դառնում եմ մի անամոթ, անինքնասեր մարդ։ Եվ հայհոյանքները իմ թորի եւ ծորի իմ հասցեն կարող է գան պղծեն գերեզմանս։ Ասեն այ բիձա, այս ինչ ես բարշել իմ համար։ Բա կարելի է քեզ մորթեն սրի քաշեն, քո հայրենիքը քո ձեռքից խլեն, բայց շուրտան քո վրա, որ հայրենիքը քոնը չէր, դու էիր խլել, եկան քեզ պատժեցին։ Հիմա այսքանից հետո, այս իրավունքները, որ մեզանից խլում է Նիկոլը, իրավունք խլում է։ Մենք սրանից հետո մեր սերունդին ինչ ենք թողնելու։ Ալիևի հանդեպ պարտավորությունից բացի, ստորացումից բացի։ Ոչինչ։ Մենք մեր սերունդին թողելու ենք ստորացում, պարտավորություն թշնամու հանդեպ։ Ահա թե ինչ է նշանակում աջակցել Նիկոլին եւ դառնալ ստոր արարած քո սերունդի գալիք սերունդի առաջ։ Խոյեմ եղեք եւ ընտրեք 8-ին։ Եվ երբեք մի վախեցեք պատերազմից։ Մենք հիմա էլ ենք պատերազմի մեջ։ Հենց հիմա պատերազմի մեջ ենք։ Երբեք չվախենաք, ով պատերազմից վախենում է, նա տանուլ է տալիս։ Մենք հազարամյակներով կռվել ենք, անգամ օտարի համար ենք կռվել։ Մեր համար չենք կարող կռվել։ Ամուր եղեք եւ արժանապատիվ։ Ընտրեք 8-ին։